Այսօր իմ հյուրն է ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանը, շնորհակալություն պարոն Սաֆարյան մեր հաղորդման մասնակցելու համար։ Այսօր վերահաշվարկներ են սկսվել, դուք մեծ փորձ ունեք, անդադ մասնակցում եք վերահաշվարկի պրոցեսներին։ Դա ինչ որ բան կարող է փոխել, որն է դրա նպատակը։ Ասեմի տարբերություն նախորդ ընտրությունների, այս անգամ ժառանգությունը ուղղակի չափազանց լավ էր պատրաստված վերահաշվարկների եւ ընդհանրապես ընտրությունների ժամանակ քվեարկությունների օրը գոնե տեղամասում գործելու առումով 100-ից ավել տեղամասերում ներկայացվել են վերահաշվարկի դիմումներ եւ դրանք ոչ միայն դրցակների վերահաշվարկ է, այսինքն պարկերի մեջ դրված քվեների վերահաշվարկ է, այլ նաեւ ստուգումներ են անձնագրային տվյալների, որոնք լրացվել են բացակա ընտրողների կամ ազատ ընտրողների դիմաց եւ այս պահիդրությամբ իմ տեղեկություններով, իմ վերջին տեղեկություններով մենք առնվազն մի քանի փաստեր արդեն իսկ ունենք։ Փաստ արձանագրել է այն տեղամասը, որտեղ Տիկին Բաղշյանը եղել։ Մի քանի այդպիսի տեղեկություններ, այսինքն փաստեր արդեն իսկ մենք ունենք նաև նոր Նորքի տարածքի ընտրական տեղամասերի հետ կապված, երբ ակնհայտորեն այլ անձիփոխարեն քվեարկություն է տեղի ունեցել, իսկ ավելի ստույգ Հայաստանից բացակայող անձիփոխարեն քվեարկություն է եղել։ Մի քանի այլ դեպքերի հետ կապված ուղղակի արդեն իսկ որպես հաստատված փաստեր, դրանք կուղարկվեն ոստիկանություն քրեական գործեր հարուցելու կապակցությամբ, եւ ես վստահ եմ առաջիկա օրերին մեր հայտարարությունները այն մասին, որ այս ընտրություններում իշխանությունը ըստ էության գնացել է համակարգային բնույթի ընտրակերտիկների, այլ մարզերից բերելով բնակիչներ, մասնավորապես Երևանի հարակից շրջաններից, ինչպես նաև քվեարկություններ կազմակերպելով այլ անձանց փոխարեն, կարծում եմ հաստատվում են արդեն իսկ, եւ մենք հետագայում որոշում կընդունենք ոչ միայն հայտարարության արձագանքելու, այլ նաև կոնկրետ քրեական գործեր հարուցելու առումով։ Ինչ դա կփոխի, եթե նախագահային ընտրությունների արդյունքները չհաջողվեց փոխել, այս անգամ ինչ որ արդյունքներ հնարավոր կլինի փոխվել։ Նախագահական ընտրությունների դեպքում իշխանությունը իհարկե կամայական մեկնաբանություն տվեց ընտրական օրենսգրքին, թույլ չտալով վերահաշվարկի նպատակով բացել բոլոր ընտրատեղամասերը։ Նախագահական ընտրությունների պարագայում խնդիրը իսկապես քվեների հաշվարկման մեջ էր։ Այդ ժամանակ քվեարկության վրա չէին ազդել այնպիսի գործոնները, ինչպիսի կազդեցին այս ընտրությունների ժամանակ։ Դա քվեների զանգվածային առու վաճառքներ, որը կատարվում էր քաղաքական ուժերի կողմից, եւ այդ եղանակով, անազնիվ եղանակով ձեռք բերված քվեները բերվում են տեղամաս։ Իսկ այս ընտրողի խնդիրը չի արդեն, այսինքն մեր ընտրողից չի կախված, թող ձայն չտա, շատ լավ գիտակցում են, չէ՞, որ ընդհանրեն այդ 5000-ով, 10000-ով ոչինչ չի փոխվելու իրանց կյանքում։ Ես համաձայն եմ, այդտեղ կարող եմ խոսել նաեւ քաղաքական ուժերի թերացման մասին, քաղաքական ուժերի հիասթափության մասին, քաղաքական ուժերի կատարած բաստողումների մասին, սա իհարկե հասարակության խնդիրն է։ Վերջին հաշվով, եթե նա որևէ մի քաղաքական ուժի ծննդիմադիր ուժից հիասթափված էր, նա այլ տարբերակել ունենա, կարող էր անվավեր դարձնել, նա կարող էր գոնե չքվեարկել իշխող խոսակցությանը, որի վարած քաղաքականությունից դժգոհ է։ Բայց սա այլ հարց է։ Հիմա ասում եք, հարցը նրանում է, թե ինչ կտա այս վերահաշվարկը։ Այս վերահաշվարկը առնվազն ցույց կտա, որ պետությունը եւ պետական մարմինները ապօրինաբար ներգրավված են եղել ընտրակերտիկներում, դրա հետ կապված ռեալ ապացույցներ ունենալ եւ դրանք ուղղակի վիճարկել թե դատարանում, վարչական կամ ընդհանուր որպես քրեական գործ հարուցել ոստիկանությունում կամ դատախարությունում եւ վերջապես վիճարկել սահմանական դատարանում, այսինքն սա առավել ապացուցված բազա ունենալու խնդիրն է լուծում, ինչի մեջ մեզ մեղադրում էին նախագահական ընտրություններում, թե պետությունը ինքը թույլ չտվեց նախագահական ընտրությունների ժամանակ ստեղծել այդ ապացույցները, հա, բացել պարկերը։ Իսկ այս պահի դրությամբ մենք արդեն իսկ անցյալի փորձից դասեր քաղելով արդեն իսկ կանխավ ունեինք 400 եւ ավելի վստահված անձերի վերահաշվարկի բողոքներ մինչև ընտրությունները, որտեղ մենք արդեն գիտենք ինչ է սպասվում, եւ որպեսի հերթական անգամ չբախվենք նույն խնդրին, այս անգամ արդեն ավելի պատրաստվեցինք։ Պարզ է։ Պարոն Սաֆարյան, եւս մեկ հարց, դուք տեղյակ եք, թե ինչի մասին էր խոսում Արմեն Մարտիրոսյանը այսօր ողջ օրվա ընթացքում տեսանյութ է տեղադրվել ոստիկանության մեքենայի մեջ։ Արմեն Մարտիրոսյանն ասում է, որ 100000 են կաշարք են առաջարկել, ձեզ համար չենք վերցրել։ Արմեն Մարտիրոսյանի ասածը մեծագույն գաղտնիք չէ։ Մենք լինելով նախկին գումարման խորհրդանի падգամավորներ, այո, կարող ենք բոլորս առանձին առանձին մեր հերթին ասել, որ
շատերը կցանկանային, որպեսզի մենք parlamentum չխոսեինք այս կամ այն խնդիրների, շատերը կցանկանային, որ մենք լրեինք եւ չխոսեինք ինչ-ինչ բիզնեսների մասին, շատերը կցանկանային, որ մենք ունենայինք ինչ-ինչ համաձայնենք ստանձնել ինչ-որ պաշտոններ, բայց լավ է։ Այսինքն այդ նկատի ունեք միջև նախագահի ընտրություններն են առաջարկել։ Այո։ Նախագահի ընտրությունների հետ կապված չէ փետրվարի 10-ի առաջ։ Պատրիոսյանը ընդհանուր խոսում է նրա մասին, որ ըստ էության ժառանգությունը եւ նրա падգամավորները եւ ընդհանրապես ժառանգության անդամները պայքարել են չտրվելով որևէ գայթակղության եւ դա արել են բոլորի համար։ Այսինքն չվաճառվելով, չծախվելով եւ չգնալով որևէ գայթակղության։ Այսինքն դա մեծագույն միգուցե դա հետաքրքիր էր կամ նորություն էր շատերի համար, բայց դա մի բան էր, որի մասին մենք բոլորս գիտենք եւ որին բախվել էինք տարբեր ձևերով նաեւ մեզ անջիվական։ Կարող է այնպես լինի, որ ստիպած լինի նաեւ անուն ասել։ Չգիտեմ, Արմեն Մարտիրոսյանի իրավունքն է ասել, թե ինչ զրույցի մասին է խոսքը, բայց մեզանից յուրաքանչյուրը կրկնում եմ, բախվել է այդ իրավիճակին։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Սաֆարյան, մեր հաղորդմանը մասնակցելու համար, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում հաշվարկների գործընթացում։ Շնորհակալություն։